Ողջույն, ՍիվիլՆեթի տաղավարում այսօր ես հյուրընկալել եմ ամերիկահայ երկու փաստաբանների Կարո Ղազարյանին եւ Գառնիկ Քյուրքենյանին, բարև ձեզ պարոնայք ՍիվիլՆեթի տաղավարում հյուրընկալվելու համար։ Ես ուզում եմ մեր զրույցը սկսենք Հայաստանի Սահմանադրական դատարանի այս ճգնաժամից։ Ընդհանրապես, ինչպես պետք է այս ճգնաժամը լուծվի։ Սահմանադրական դատարանի նախագահը հրաժարական չի տալիս, չի ուզում հեռանա, ազգային ժողովը ընդունում է որոշում, Սահմանադրական դատարանը դա համարում է, որ դա իրենց չի վերաբերում, այսպես ասենք, այս պայմաններում ընդհանրապես հետևում եք այս process-ին եւ ինչ կարող եք ասել, ոնց պետք է լուծումը գտնենք։ Լավ, առաջի հերթին շնորհակալություն այս հրավերի համար։ Երկրորդ, թույլ տվեք արտահայտվեմ ասելով, որ ես ճգնաժամ չեմ տեսնում։ Ոչ, ընդհանրապես։ Ես տեսնում եմ սխալ ուղղությամբ առաջ խաղացք եւ պետք է որ նախ ասեմ իմ երակույն հայերենով նույնիսկ ասելով, որ ես այս երկրի օրենքների վրա չեմ դիրապետում, բայց լոգիկայով երբ այնքան որ ուսումնասիրենք, ինձ թվում է որ այդտեղ ճգնաժամի փոխարեն ավելի հիմնական հարցեր կան։ Այդտեղ գոյություն ունին դատավորներ, որոնք դատավոր էին նախքան այս նոր կառավարությունը ստեղծման, այդտեղ կա նոր դատավոր սահմանադրական, երկուստեք պայմանները ըստ երևույթին նույնը չեն, ժամկետները նույնը չեն, իսկ եթե այնտեղ գոյություն ունի անձ, որ նախկին սահմանադրության հիման վրա նշանակված է կամ ընդրված է, ես չեմ գիտեր ինչպես այդպես եղած է, ուրեմն այդտեղ ունես դատավորներ, որոնք իմ աչքին հավասար չեն երևում։ Հավասար լիազորություններ, հավասար ժամկետներ, կարող է հավասար լոջիկի հարցեր, չգիտեմ, բայց ընդհանուր առմամբ արդյոք այս երկրի մեջ քանի սահմանադրություն իզորու է այս պահին։ Ես կխորիմ այս բարակային երկու սահմանադրական հիմքերով անցիկ միասին կգազմեն սահմանադրական դատարան։ Այդ է իմ տեսակետս, Գառնիկ ունի իրը։ Խնդրեմ Գառնիկ, դուք ինչ եք մտածում։ Նախ եւ առաջ շնորհակալություն, որ մեզի հրավիրեցիք հոս, ասիկա մեզի համար բավական մեծ պատիվ է եւ շատ ուրախությամբ կպատասխանեմ։ Պիտի թույլ տաք, որ մի քանի խոսք անգլերենով ասեմ, որով Ինչպես հարմար է։ Շատ լավ։ I think that there's a couple of main issues that one needs to think about when approaching the issue. First and foremost, I think calling it a crisis in and of itself is a loaded term. It loads the issue and loads the discourse. I think it's important to separate in the discourse those issues which are purely political from those issues which are substantively legal. And I think that's where some of the issues arise, quite frankly. There are substantive issues, and Garo had raised one just a second ago, and that is with respect to the terms. There are limited terms, a 12-year term as opposed to a life term within the two constitutional arrangements. The other one, which is a very significant one, quite frankly, is the immunity issue. Our understanding is the fact that some of the justices had served immunity, which is personal as opposed to operative, while the recently appointed ones have one that is operative, and that's a substantive difference in terms of their ability to render decisions, and in terms of protectionism over their decision making and in their personal lives. And I think that is a really substantive issue, which is a legal one that impacts institution building. The focus on creating a constitutional environment or a constitutional court that is going to work for a country is a long-term one. It's not a short-term one that solves initial political problems, but it's one that's going to be able to serve the country in the long term. And in order to do that, I think that we have to take the long and perhaps medium-term approach and look at the constitutional issues in that regard without the individuals involved. In other words, take the personalities out, take the politics out, and look to see if in fact, do we have a system that is going to work going forward? If we don't, how do we transition at this stage through parliamentary action or otherwise in order to move our system into that direction? The other thing that I think is important to think about is the idea of the advisory opinion. Various constitutional structures either allow for advisory opinions by constitutional courts or not.
And this is an issue that we haven't studied ourselves, but it's one that is necessary to think about. In other words, does the Parliament need to get approval from the Constitutional Court in order to take certain action? These are really sensitive legal issues that really, and from our perspective as an Armenian Bar Association, perhaps one of the better questions to ask is whether or not we are in a position to be able to deliver those types of experts to the government to assist them in making those transitions. We're fortunate that within our membership, not only do we have people that have actually written constitutions, but have served on constitutional amendment committees in Europe to help European countries in constitutional transition. So I think that's another aspect that we think that the government or the powers that be that are fighting perhaps on both sides of this issue. From the legal perspective, there's quite a bit of resources out there that I think the Bar Association and other organizations can bring to the process. Լավ, ճգնաժամ չկա, համարենք, որ սա փակուղի է։ Փակուղուց պետք է դուրս գալ։ Հիմա դուք հանդիպում եք, ենթադրենք, Վահե Գրիգորյանի հետ, հանդիպում եք Հրայր Թովմասյանի հետ եւ Սահմանադրական դատարանի անդամների հետ ինչ խորհուրդ կտա կամ ազգային ժողովի ղեկավարության հետ։ Մենք տեսնում ենք, որ սա մի իրավիճակ է, որից պետք է դուրս գալ, որտեղ deadlock-ի մեջ ենք, չէ՞։ Այո, deadlock-ի մեջ ենք, լավ կլինի, ինչպես Քարնեգին մի քիչ առաջ ասեց, գազմագերբվի համաշխարհային համակումար հայ մասնակիցներով։ Ես չեմ ասում ոչ հայերը, մեծ չունես ոչ հայերը, այնքան հայ մասնակիցներ, այն անձի մասին, որ օրինակ Քարնեգը խոսել, ես կարծում գիտեմ ումի մասին խոսի պրոֆեսոր Էնլուսինի մասին, որ բացի Իլինոյ նահանգի Միացյալ Նահանգներու սահմանադրությունը գրածն է, այսինքն պատրաստած անձն է, բայց նաև եվրոպական որ երկիրն է, որ Czech Republic-ի Constitution-ն է։ Այնտեղ գոյություն ունին ֆեդերալ դատարաններու, բարձրագույն դատարաններու մագարտակի հայ դատավորներ, որոնց հետ ես նախքան Հայաստան մեկնելս ասեցի դուք պատրաստ եք երկու անցկանց պատրաստ եք Հայաստան գալու աչակցելու, բարելավենք այս օրենքները ավելի բարձենք, հստակացնենք, աշխատենք մեր հայրենագիցներն։ Ասեցին մեկ, ասեց 3 ամիսով կկամ, մյուսը ասեց 6 ամիսով պետք է ելնի կկամ։ Հանգստյան գոչված ֆեդերալ, ֆեդերալ աստիճանի դատավորներ։ Դեսեք, ես ողջունում եմ վարչապետի խոսքը, որ Հայաստան գիծ սպյուրք այդ գիծը պետք է վերացվի։ Այդպես արտահայտվեց, մենք ունեցանք հանդիպում Լոս Անջելեսի մեջ տարբեր գազམ་ագերբություններու ներկայացուցիչներ։ Լավ, եկեք վերացնենք այդ գիծը։ Իսկապես վերացնենք այդ գիծը։ Շատեր գսեն Հայաստանի խորհրդարանի մեջ պետք է ներառվի սպյուրքի ներկայացուցիչ։ Ես այդտեղ չեմ ասած։ Ես այդպիսի մտածելակերպի անձ չեմ եւ նույնիսկ մեր միությունը, հայերվապանական միությունը քաղաքականության են գխուսափենք մենք, որտեղ մերը քաղաքական հավաքածու չէ, հավաքածու է թադախազներու, իրավապաններու, փաստաբաններու, դատավորներու եւ օրենսդրական պրոֆեսորներու եւ աշակերտներու ինչու՞ չէ, որոնք պիտի դառնան ապակա փաստաբանները։ Բայց այստեղ լավ եք ասում, մենք ճիշտ այդ անցկանց հետ որոշած ենք հանդիպումներ ունենալ, լա դատավոր Վահե Գրիգորյան, լա դատավոր Հրայր Թովմասյան, լա արտարադատության նախարարություն, լա ազգային ժողովի պատվիրակության անդամներ։ Բայց ինձ համար մի քիչ ուրիշ մի բան էլ խորհուրդ է։ Ազգային ժողովը որոշում կգայացնե հանդեպ սահմանադրական դատարանին եւ գուղարկե սահմանադրական դատարան, որովհետեւ սահմանադրական դատարանը որոշե արդյոք դա ընդունելի է թե չէ։ Դա նույնն է, որ ես ասեմ Տատուլ, ես քո հանդեպ որոշում եմ կայացնելու հագարակ քոշահին կամ իմ հաշվով ինչ որ կարծում եմ ճիշտ է, դե հիմա դա ընդունում ես թե չէ։ Իսկ եթե դու չես ընդունում, դե ուրեմն ինչ ա միտքի իմ որոշում կայացնելը։ Այդտեղ եթե այդ սահմանադրությունը, որի զորու է այսօր, այդ կբարդատրի ազգային ժողովին, ուրեմն կարող է ժամանակը եկած է, որ այդ սահմանադրությունը փոխվի։ Իհարկե այս երկրի մեջ ես մի քանի տարի անգամ սահմանադրություն կփոխվի։ Այդ մեկն էլ մի քիչ ամեն նախագահի ժամանակ մեկ սահմանադրություն ենք։ Շատ տարօրինակ, բայց ես կխորհեմ, որ եւ մարդիկ որոշ անգամներ գսեն, չէ, գիտես սահմանադրություն փոխելը հանրաքվեի է գարոտ եւ այլն, բայց հագարագիմ այդ տեսակետին, որովհետեւ որոշ
հոդվածներ սահմանադրության մեջ, այնքան որ ես ուսումնասիրած եմ, կարող է սխալվում եմ, մասնակիցները կարող է ճշտեն, կարելի է բարելավել առանց սահմանադրությունը ընդհանուր առմամբ փոխելու։ Այսինքն, ինչպես անգլերենով ունենք Միացյալ Նահանգների մեջ, amendments to the constitution, գծորդներ ավելացվի։ Ես կխորհեմ, որ այդպիսի աշխատանք պետք է դարվի, միասնական աշխատանք ռեսուրսները բազմապատկելու համար։ Տեսեք, այս իշխանություն գսեն, կառավարություն գսեն, իմ համար բարերը կարևոր չէ։ Հույս ու հավատ ներշնչեց սպյուրքի մեջ, ես ագանատես եմ այդ մեկին։ Հիմա իհարկե Երևան հասնելուց հետո երկու կողմից տարբեր ալիքներից կլսես, չէ, լավ է, չի անում, անումա, չի անում, էսա էնա։ Ես միայն գիտեմ, որ 20-25 տարի է բավական դժգոհություն ունեցող անձկանցից մեկը ես էի, շատեր իմ գործընկերներն էին, բարեկամներն էին, ընկերներն էին։ Հիմա այս քավաթը արդյոք գես լեցում է, թե գես դադարք է։ Տեսնենք ինչի մասին ենք խոսում։ Եթե գես դադարք է եւ մենք դադարգության վրա ենք գտալու, կարող ենք դադարգացնել, դադարգեցնել եւ բոլորովին արժեազրկել այնինչ որ կգադարվի այս անցյալ մեկ տարվա կամ 17 ամսվա ընթացքին։ Իսկ եթե մենք տարբեր մոտեցում ունենանք, կարող ենք բարելավել, աճակցել։ Ես ամենամեծ խնդիրը որ ունեմ, այն է որ այսօր այս երկիրը վերածվել է Facebook-ի երկրի, social media-ի երկրի, այն առումով որ մարդիկ հարկանք չունեն իրար հանդեպ, այնպիսի ահռելի կերպով իրար կվիրավորեն եւ այդ վիրավորանքներու ընդմեջ են, գնահատություններու ընդմեջ են, գնահատականները այն կողմ գնահատողները իմ կարծիքով դարբերակ չեն ներկայացնում։ Մենակ գնահատում են, մենակ չեն ասում, տատուլ այս շորը լավ չէ, արի դարբեր շոր հակի։ Ասում են այս շորը լավ չէ։ Այս շորը լավ չէ ու վերջ։ Այո, հասկանալի է։ Պարոն Քերքոնյան, ես իհարկե չեմ ուզում այստեղ քաղաքական հարց տալ, բայց այնուամենայնիվ չեք կարծում, որ սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված այս deadlock, այս փակուղին Փակուղու կենտրոնում մեկ մարդ է, դա Ռոբերտ Քոչարյանն է։ Այստեղ Ռոբերտ Քոչարյանի խնդիրն է, որտեղ սահմանադրական դատարանը ըստ էության պաշտպանում է Ռոբերտ Քոչարյանին, որտեղ սահմանադրական դատարանը ըստ էության պաշտպանում է նախկին իշխանություններին եւ սահմանադրական դատարանը նախկին իշխանությունների վերջին բաստիոնն է, եթե կարող ենք այդպես ասել, խնդրեմ։ Բավական լուրջ հարց է եւ լուրջ հարցում է։ Մի քանի խոսքով այսպես բացատրեմ։ Երբ որ թադական փոփոխումներ հիմնվին եւ այդ թադական փոփոխությունները հիմնվին անձնավորության հանդեպ, հոն է որ long-term constitutional change-ը It's a deadlock. It's a deadlock. Because you're targeting one person. Yeah. As much as it is tempting to think of the changes given a specific issue, we have to fight against that, and we have to do what we can because there are pure legal issues that are separate from the political issues or the charged issues in a current case. And I think this is where the nuances come into play, and this is where I think the experts contribute to be able to separate those issues and say, look, this could provide a solution right now, and there are 3 different or 4 different options to take in order to provide constitutional change that will not only solve the current issues, but will be able to survive following cases and following issues down the road. I think that we get very caught up because the discussion of law, when it goes into the public domain, becomes politicized. We've been talking to many people about the discourse that they use. Even the discourse that's used in their arguments, as Garo was saying a second ago, it is not about putting forth a position, but it is about putting forth a reason and a justification for that reason in the purest sense. And I think that's where, when politics gets involved or personalities get involved, that gets charged. That's why I'd like to think about constitutional change not only to cross gamurch mshe meg kedi vra են անցնելու, որով այդ գղզի վրա գմնանք, հետո հաջորդ անգամ փորձենք գղզի փանսարկել ուրիշ գղզի։ Այդպես չենք գնար մոդենալ, որով անընդհատ փոփոխություններու արժև կգտնվի։ The important thing is to try to nail down a process. And this is why I think that the advice from experts not involved in the political issues, not involved in the charged issues, becomes more important because the personalities don't matter to them.
From a political standpoint, I have no business as a resident of the United States to come here and tell people how they should think politically. That's not my view. Do I think that the changes that the revolution brought about are meaningful? I do. I believe that they're meaningful because they've opened up the door for these types of discussions and these types of discourses. Now the question is, how do we convert that revolutionary momentum, if you will, into an institutional momentum that changes institutions for the next 20, 30, 40, 50 years? I think we have the people, quite frankly, I think we have the people here. That are well prepared, that have studied the European institutions, have studied constitutional change. I think that there's a need to have those people remove themselves from the political discourse and focus. There are extremely, extremely intelligent attorneys here that have studied abroad who understand these issues completely. The sad thing is that when the issues become charged with political motivation, we end up in a situation where that clear thinking is not what guides the process. And I think that's where we struggle. Yes, it's very attractive to say, well, shouldn't we try, isn't the issue here the Khocharyan case? It's not the Khocharyan case. The Khocharyan case is one of those cases, but this is where the experts come in to think about what is going to happen. This is one, but we can't go from one issue to the next issue to the next issue and use that as a model for a governing or a governing document of a free society. The document of a free society has to be created and shaped with a look towards the future, decades down in the future. We have those experts here. We have those experts abroad. It's important to think about it in that regard. And we shouldn't get caught up in the timing of the issue, quite frankly, because if we do, we make decisions that are rash and we move on. And again, we're going to be at the same նույն խաչմերուգին գահասնենք. Այո, եւ վերջում դուք վերադարձել եք Արցախից, ինչ էիք անում Արցախում, խնդրեմ պատմեք, ինչ հանդիպումներ ունեցաք եւ ինչ տպավորություններ, ինչ տեսակ Արցախում։ Արցախում մենք զգում ենք շատ հանգիստ մեր դան մեջ որպես մենք այնտեղ ունենք համագործակցություն, որ քարորիա պատերազմն ամիջապես սկսեց այն ժամանակվա մարդու իրավունքներու պաշտպանը, որ մեր անդամն է Ռուբեն Մելիքյանն էր։ Դրանից հետո Արտակ Բեկլարյանի հետ բազմակողմանի աշխատանքներ ունենք։ Արտակ Բեկլարյանը եւ Արման Թաթոյանը Հայաստանի մարդու իրավունքներու պաշտպանը մեր երկու բանախոս հյուրերն էին մեր 30-ամյա կոնֆերանսին Լոս Անջելեսի մեջ մի քանի ամիս առաջ։ Նաեւ Արտաքին գործոս նախարարության հետ մենք հաջախակի խորհրդակցության մեջ ենք ավելի մանրամասնորեն Քարնիգը, որովհետև միջազգային հարցերի մասնակից է եւ այդ հանդիպումները մեզ մղեց Արցախ հանդիպելու Արտաքին գործոս նախարարության անձնագազմի եւ նախարարի հետ, մարդու իրավունքներու պաշտպանի հետ, մշակույթի նախարարի հետ, Վարոն նախագահ Վարոն Սահակյանի հետ եւ նաեւ Բարքև Սրբազանի հետ եւ ազգային ժողովի իրավական հանձնախումբի խորիվ ղեկավար Հովիկ Ջիվանյանի հետ 36 ժամվա կամ 2 օրվա ընթացքին հանդիպումները շատ էին, նաև այցելեցինք այդ կլինիկը, որ մենք հիմնած ենք Արցախի պետական համալսարանի մեջ, որտեղ մենք կֆինանսավորենք եւ գաչակցենք անվճար փաստաբանական իրավաբանական ծառայություններ մատուցելու Արցախի ժողովրդին, որ կարող չեն իրանց համար փաստաբան վերցնել։ Եվ ունեցանք հանդիպում Արցախի պետական համալսարանի աշակերտական գազմի հետ, ռեկտորի հետ, Վարոն Սարգսյանի հետ, այդքան գխորի։ Շատ լավ։ Դուք պարոն Քերքունյան առաջին անգամ եք Արցախում։ Չէ, գարձել մասիկա դլա 7 կամ 8-րդ անգամ 90 թվականներուն հաջախացած էի եւ այս վերջին 2 տարվա ընթացքին գարձեմ 4 կամ 5 անգամ։ Հետ հեղափոխություն 17 ամսվա ընթացքին ես հաշիվ կբահեմ 6-րդ անգամն է, որ մենք Հայաստան եւ Արցախ ենք։ Ճշմարտ, 90 թվականներուն բան դեր սահման անցնելու վիզայի բանի հարց չկար այն ժամանակ, բան թիվ բայելը քիչ դժվար էր այն ադեն։ Բայց միշտ կողքեվորվենք, երբ որ Արցախ երթանք անշուշտ, մանավանդ Սպիրկի համար այդ Արցախի кейսը, դժվարությունները
եւ այսօր իր հաղթանակը մեզի սպյուրքի համար բավական կարևոր բան պատմական մոմենտ մնե մանավանդ որ գիտես մենք մեր պատմության մեջ երբ որ լսենք մեր մեծ հայրերեն մեծ մայրերեն թե ինչ բան չանք է անցած են եւ միշտ այդ գիտես լքած են իրենց քյուղերը դուները եւ թափարական ցանկի մեջ մտածեն եւ որ տեսնանք թե այդ հայոց պատմության մեջ այդ բահը որ հայը հեսա որ ալիևս ոչ մենք դեղ մչենք մեկնիր հոս պիտի մնանք մեր հողերուն վրա դիգա շատ դպավորիչ պատմություն մներ եւ հույս ունիմ որ այդ պատմությունը ալիևս սպյուրքահայերը կպատմեն իրենց զավակներուն որ տեսնան թե հայը գրնա ոչ թե միայն քաչ մնալ բայց զորանալ եւ ուղղակի երգիր շնել երգիր սարքել եւ ադիգա ինձ համար երեք բան իրավաբանական կողմեն երեք գլխավոր հարցեր կան որ Արցախ մեջտեղ կբերե The first is self-determination and sovereignty. The second is the development of a free society, which in a lot of ways is based on deals with the issues of hate speech that is most pronounced given the Qarabakh conflict. And the last, which I think is a really important one that we have to start thinking about more, is the freedom of movement. We have a situation where the freedom of movement is inhibiting the ability for society, for citizens to be able to move within the territory, outside the territory, and into the European world or elsewhere. This is a human right. This is a human right that the United Nations has recognized. Whether it's the airport issue or hate speech or issues of self-determination and sovereignty, there are important legal issues that the Artsakh Republic and the citizens of Artsakh find on their skin every day. Morti v'ragaskan. We can in the Yevrobagan Tadaranere Nersk Khosin, about issues, about self-determination, about movement. But here in Artsakh, not only do we have a winning scenario, but we also have one that shows how these other treaties, these human rights, these humanitarian goals, can serve actual human beings and improve their lives. So I think we have to struggle as a collective Armenian community to say it is more than just a political recognition issue. This is an issue of human beings with actual lives that want to be able to move, that want to be able to develop. It is the UN's program is this year and the coming year is going to be about development. How can you develop if you don't have those humanitarian rights, those human rights to be able to exercise it? The exercise of human rights has nothing to do with whether or not a state is recognized or not. Clearly, from a legal perspective, the elements of sovereignty, is it a sovereign state, have been clearly met. Quite frankly, it's a case study of sovereignty in a lot of different ways. But that aside, the issues of human rights are really important to us, just like they are here. And the work of Arman Tatoyan here in Armenia has been remarkable. We've had great relationship with him, and with Artak and Beglarian and Rupe Melikian prior to him. We've been working with them on the development of those types of issues and how to move that ball forward. Because as the situation further matures, there are people's lives that are moving forward, and those people need to be serviced. Whether or not it's education, whether or not it's movement, access to institutions and knowledge outside of the Republic of Artsakh, or otherwise. I think there's a lot of work to be done. And there's a lot of important work to be done there. Շնորհակալություն, որովհետև շատ աշխատանք կանել դուք պետք է անընդհատ ավելի ու ավելի հաճախ լինեք Հայաստանում։ Շնորհակալություն եմ հայտնում ՍիվիլՆեթի տաղավարում հյուրընկալվելու համար։ Հիշեցնեմ, որ ես զրուցում էի ամերիկահայ փաստաբաններ Կարո Ղազարյանի եւ Գառնիկ Քերքոնյանի հետ, նրանք ներկայացնում են Armenian Bar Association-ը, հայերենով ինչպես է դա, ինչպես է։ Հայ իրավաբանական միություն։ Հայ իրավաբանական միություն, իսկ դուք շարունակեք հետևել ՍիվիլՆեթին։